Այսինքն կարելի ասել, ես ճիշտ եմ հասկացել, չէ՞, որ վաղը 10 եպիսկոպոսները հոգևոր միտինգ են հրավիրել Մայրաթոռում։ Կյանքում չէի պատկերացնի, սա նույնիսկ ամենավատ երազում չէի կարող տեսնել։ Սենց ամոթ, սենց ամոթանք, սա աներևակայելի է։ Սա ոչ մի տեղ չտեղավորվող բան է։ Ես ուղղակի խղճում եմ ձեզ։ Ես ուղղակի ընդհանրապես չեմ էլ ուզում պատկերացնել, թե ինչ եք խոսելու դուք այնտեղ, ինչ եք ասելու դուք այնտեղ, բայց այնուամենայնիվ ես կոչ եմ անում մեր բոլոր համաքաղաքացիներին չտրվել սադրանքներին, այս 10 եպիսկոպոսների, եւ Մայրաթոռի վրա չգնալ, որովհետեւ իհարկե 10 եպիսկոպոսների պատիժը Աստծո մոտ ավելի բարձր է լինելու, ավելի բարդ է լինելու, քան աշխարհիկներինը, բայց այնուամենայնիվ վստահաբար պատժվելու եք Աստծո կողմից։ Դուք էլ չէ, ձեր սերունդներն են պատժվելու, եթե դուք Մայրաթոռում միտինգի գնացիք։ Իսկ նորմալ, ադեկվատ մարդկանց ես խորհուրդ կտամ վեհափառից պահանջել այս 10 եպիսկոպոսներին կարգալուծանելը, վստահաբար։ Իսկ վաղը Մայրաթոռի զանգերը պիտի ղողանջեն եւ այս 10 եպիսկոպոսներին կարգալուծ պիտի անեն։ Այ սրա համար։ Այսինքն ձեզ, կոպիտ ասած, կներեք արտահայտությանս համար, ֆիթը տվեցին, ճամփեցին Մայրաթոռ, էլի, հա։ Տենց է դուրս գալիս։ Ես մտածում էի, թե դուք ունեք ձեր սեփական կարծիքը, բայց պարզվում է, եկեղեցի եւ պետություն քանդելու կարծիքն ունեք։ Լավ։